Բանկային համակարգի աշխատակիցները վերջին 1-2 ամիսը գիշերները համարյա չեն քնել։ Փորձել են վարկյան առաջ կատարել հերթական կարգավորումը, որպեսզի արքա պրոցեսինգային նոր համակարգի ներդրումը հաճախորդների համար ընթանա հնարավորինս աննկատ։ Թեև Հայաստանի բանկերի միության նախագահը չի ժխտում, որ թերություններ ճիշտ է եզակի, բայց եղել են։ Այդտեղ կարող են լինել որոշակի թերություններ, որոշակի զարգացումներ, որոնք մենք ընթացիկ գործնեություն ենք համարում և շտկում ենք։ Իդեպ Աշոտ Օսիպյանը պարզաբանեց, որ համակարգային փոփոխության գործընթացն այնքան էլ ավարտված չէ, ինչպես անցած շաբաթ պնդում էր արքա ընկերության տնօրեն Իշխան Մխիթարյանը։ Հին համակարգից նորին անցումը իրականացվեց ամսի 8-ի լույս 9-ի գիշերը, ու առավոտվա ժամը 7-ից սկսած աշխատում է արդեն արքայում նոր համակարգ։ Պրոցեսը ավարտված է։ Այսօր նոր ծրագրի ներդրման գործընթացի շարունակական փուլերից մեկն ենք մենք իրականացնում, և ես համոզված եմ, որ մինչև մարտի վերջ մենք կունենանք լիովին նոր և զարգացած միջազգային ստանդարտների համապատասխան պրոցեսինգ կենտրոն։ Ինչևէ փոփոխությունների մասին քարտապանները պետք է հստակ իմանան մի բան, որ ամեն ինչ նախաձեռնվել է դրական առաջընթացի համար։ Բանկը դա վստահությունն է։ Եթե որ բանկը վստահությունը կորցրեց, իսկ թալանով խաբեբայությամբ դու վստահությունը կորցնես, այդ պարագայում արդեն բանկը կարող է դուրս փակել և գնալ տուն։ Բանկային համակարգը մեր երկրում տնտեսության ամենաազատական ճյուղերից է, կենտրոնացում չկա, հետևաբար մրցակցությունն էլ ամենաթեժերից է, ինչը հաճախ ստիպում է զոհողությունների գնալ։ Այստեղ յուրաքանչյուր հաճախորդը թանկարժեք նվաճում է։ Mastercard, մտեք տեսեք, քանի բանկ առաջարկում։ Դրա համար, եթե քարտի տարեկան սպասարկման վարձը ենթադրենք $200 առժի $300, մենք օրինակ քարտի սպասարկման վարձ կա, բանկ չի գանձում, բանկը գանձում է։ Համակարգում տրտընջում են, որ պլաստիկ քարտերից բանկերը դեռևս գումար չեն աշխատում, առայժմ միայն ներդրումներ են կատարում ու անվերջ ծախսում։ Միայն մեկ բանկոմատն արժե $28,000, իսկ դրա այսպես ասած աշխատանքային կյանքը 3 տարի է։ Բանկերի միության նախագահի պնդմամբ ոլորտի շահութաբերության մասին պատկերացումներն էլ ուռճացված են։ Այդ շահույթը կա, որովհետև մենք հրապարակային ենք, 100%-անոց հայկական բանկերը ստվերից դուրս են, և բոլորս մեր շահույթները հրապարակում ենք, բայց եթե դուք նայեք շահույթաբերությունը, շահույթաբերության նորման բավականին ցածր է հայկական բանկերի, որը 10-ից 11%-ը։ Ի համապատասխան մերպես երկրներին շահույթաբերությունը 15%-ը։ Ինչ վերաբերում է միջնորդավճարներին, ապա դրանք յուրաքանչյուր առևտրային բանկ սահմանում է ինքնուրույն։ Կենտրոնական բանկը գուցե ստիպված լիներ դրանց առավելագույն շեմ սահմանել, եթե մեր բանկային համակարգը պակաս ազատական լիներ։ Միջնորդավճարները ընդունում են առևտրային բանկերը, բնական է, ելնելով այն ինքնարժեքի ծառայության, որը արկա է այս կամ այն ծառայության գծով։ Իդեպ քարտային շուկայի աշխուժացմանը հաջորդած ևս մի խնդրի հնարավոր չէ չանդրադառնալ։ Մանրամասն, շատ մասնավոր ու բյուջետային հիմնարկների, նաև պետական մարմինների աշխատակիցներ հաճախ են բացահայտում, որ ասենք առավոտյան ժամը 10-ին փոխանցված աշխատավարձը քարտով կարողանում են կանխիկացնել միայն ժամեր, իսկ որոշ դեպքերում 1-2 օր անց։ Այս իրավիճակը ամենևին էլ նոր չէ, նրանք հիմնականում հարմարվել են դրան և հատուկ բողոքով բանկ դիմելու ոչ մի անհրաժեշտություն չեն նկատում։ Հավանաբար այդ պատճառով բանկերի միության նախագահը զարմանում է, որ նման խնդիր առհասարակ գոյություն ունի։ Եթե փոխանցումը կատարում է 10 րոպեց հետո կամ 5 րոպեց հետո, դուք ուզենաք կանխիկացնել կամ վճարում կատարել, դա չեք կարող։ Դա որոշակի աշխատատար պրոցես է, և այս արքայի ծրագրային փոփոխությունը կբերի նրան, որ ինքը ավելի կարագացնի։ Առավելագույնը որքան ժամանակ կարա պահանջվի, որպեսզի գործատուի փոխանցած գումարը արդեն աշխատողը կարողանա ստանալ։ Գիտեք, ճիշտն ասած, ես պետք է ասեմ, որ դա կախված է որ ժամինա փոխանցում։ Հիմա դուք շատ մասնագիտականից հարցեր եք տալիս։ Առավոտյան 10-ին փոխանցվել է, ինձ թվում է դա սեանսներից է կախված փոխանցման, ինձ թվում է դա ժամը 1-ին, 2-ին արդեն հասանելի կարող է լինել քարտատան։ 3 սուբյեկտ ունենք այս գործընթացում, պետք է նայել, թե որ սուբյեկտն է մեղավոր այս իրավիճակում։ Ես չեմ ուզում մեղքը գցեմ գործատուի վրա, չեմ ուզում մեղքը գցեմ բանկի վրա, չեմ ուզում արքային մեղադրեմ։ Դրա համար, որպես մասնագետ, ես կուզենամ տեսնեմ այն դեպքերը և ձեզ ասեմ ինչն է պատճառը։ Ինքս լինելով բանկեր, պետք է ասեմ, որ հիմնականում այդպիսի բողոքներ կամ այդ դեպքեր ես չեմ հանդիպել։ Եթե բարով խերով ստացել եք աշխատավարձը և ոգևորված սկսում եք ծախսել, մի մոռացեք հաճախակի ստուգել հաշվի մնացորդը, պահպանեք անդորագրերը, նաև քարտային գործարքների քաղվածքները, միայն դրանց առկայությամբ կարող եք հայտնաբերել սխալմունքն ու շտկել այն։ Իդեպ թոշակառուները կարող են չմտահոգվել, նրանց քարտերը սպասարկվում են անվճար, առանց միջնորդավճարների։ Բանկերի միության
Պետության նախագահի հավաստմամբ նրանք ոչ մի դեպքում քարտից թոշակը կանխիկացնելիս գումար կորցնել չեն կարող։ Նելի Հարությունյան, Զոհրաբ Քարամյան, Հովանես Չապարյան, Սուրանկյուն։